Բարև ձեզ հարազատներս, այսօր մի քիչ խոսեմ տարբեր բաներից, առաջավորած պահքից կխոսեմ մի քիչ, քաղաքականությունից մի քիչ կխոսեմ, Տոնի Ռոբինսից մի քիչ կխոսեմ, Սուրբ Անտոնից, հիշեցնեմ, որ ես մանկաբարձ գինեկոլոգ, բժշկական գիտությունների թեկնածու, 21 տարի աշխատել եմ Մոսկվայի առաջատար կլինիկաներում, արդեն 2 տարի ինչ աշխատում եմ մեր երկրում։ Սկսեմ նրանից, որ առաջավորած պահքն է, կուզեմ իմանալ սա ինչ է նշանակում, ինչի համար է անվում, հնգորյա պահք է, երկուշաբթի օրվանից է սկսվել, առաջի պահքն է այս տարվա առաջի պահքն է, եթե հաշվենք, որ Սուրբ Ծննդից է սկսվում տարին, ինչը այդպես է իհարկե, ու հետաքրքիր պատմություն ունի, այս պահքը հաստատել է Գրիգոր Լուսավորիչը դեռ գալիս, մինչև հայ ժողովրդին մկրտելը հայտարարել է հնգորյա ապաշխարություն պահեցողությամբ նոր մկրտել հայոց ժողովրդին ու այդ ժամանակվանից այս պահքը կա, ոնց որ պատրաստվում ենք մեծ պահքի, որը փետրվարի 16-ից է սկսվելու։ Սա պահքից, որ կուզեի իմանայիք, ուրեմն չէի ուզում ընդհանրապես զրույցը տեսահոլովակ նկարահանեմ, քանի որ հոգնած եմ Կիրակի օրը Աբովյան քաղաքում Աբովյանի ծննդատանը հերթապահել եմ, դե գիտեք ծնունդները գիշերներն են լինում, դրանից հետո եկել եմ տուն մի քիչ քնել, այսօր առավոտյան ժամը 5-ին արդեն երթև եկել եմ Աստղիկ բժշկական կենտրոն, քանի որ ժամը 7-ին բուժառու ունեի, պոլիպ պիտի հեռացնեի, ընկերուս ասում եմ, ես կանայք սկսել են պոլիպներ աճեցնել, որ ես հանգործ չմնամ, ոստիկանն է անգամ կանգնացնում ճանապարհին, որ ես ուր եք գնում, գիշերվա ժամը 5-ին, ու շատ զարմանում եմ, որ ես վիրահատության եմ գնում, ու հետաքրքիր է, մի խոսքով, ու չի ուզում, եկել է պարկել, մի հատ ֆիլմ դիտեցի, որ քնեմ, մեկ էլ թերթեցի, այս հեռախոսս ու գալիս է, որ քրիստոնյան ու քնելը իրար հետ կապ չունեն, քրիստոնեությունն ու քնելը, ու ես վերցեցի այս տեսահոլովակը նկարահանեմ, տեսնամ մտքերս ուր են բերելու։ Էսենց, ուրեմն, քաղաքականությունից ինչ խոսամ, քաղաքականությունից որ խոսանք բոլորս կարող հուսահատության մեջ ընկնենք, բայց հիշում ենք, որ քրիստոնյաները չեն հուսահատվում, քաղաքականությունը դե արդեն ասել եմ, որ ոչ մեկի ոչ լսում եմ, բայց դե տեղեկությունները իհարկե գալիս են, անգամ եթե դու ոչ մի բան չանես Instagram թերթես, իմանալու ես, որ մեր այս ներքևի հատվածը մեր երկրի հանձնեցինք ամերիկացիներին իբրթե, բայց ամերիկացիները ոչ էլ եկան իրանք վերցեն, ասեցին եկեք ստորագրեք, որ այդ ճանապարհով մեր սիրած թուրքերը գնալու են գան ձեր եղբայր ժողովուրդները մի պայմանով, որ ձերերեսը չեն ուզում տեսնան այդ տարածքում ձերերեսը չպիտի երևա։ Ու մեր հայ ժողովուրդը շատ ուրախացած այդ ամեն ինչով, որ այ շատ լավ ապրելու ենք ու կան շատ չեն փառքաստու, բայց կան տղամարդիկ, որ հատուկ գնում են այդ ադրբեջանցիների բենզինը առնում են։ Իմ տեսածն եմ ասում, սա նես չի, որ ես ինչ-որ բան կա, չէ, որ չամուսնացած չեկիստը ռուսները ուղարկել են, որ տանի մեզ ռուսի սապոգի տակ գցի։ Ռուսի սապոգի տակից հենց դուրս չենք եկել, հələ որ ես տանեմ ձեզ գցեմ։ Այդ եմ տեսնում մեր երկիրը, ինձ թվում է, թե երկիրը բաժանեցին գերտերությունները, մի կողմը այս փոքր երկրի վրա այսքան աչք կա ու նենց տպավորություն է իմ մոտ, ոնց որ ներքևի մասը թուրքերը վերցեցին, վերևը հələ դե բազան դրած ռուսների մոտը, ուրեմն իմ հարցը չի գերտերությունները ինչ կանեն այս երկրի հետ, ինչ իրանք մեզ չեն հաշվում որպես մարդ, ինչ որ կարծիք կամ որևէ բան, իրանք իրանց գործը անելու են, բայց մենք ամեն մեկս պատասխան ենք տալու մեր ընտրությունների համար, դու գնում ես ադրբեջանց ու բենզին առնում ես թե չէ, դու տեսահոլովակ ես նկարահանում թե քնում ես, ասացի, չասացի, արացի, չարացի, ամեն ինչի համար պատասխան ենք տալու, ու սա շատ կարևոր է, նենց մարդ չի լինելու, որ ասում են, վայ, ես քաղաքականության մեջ չկամ, լրիվ առած, լրիվ գերտերություններն անում են, քո պատասխանը դու տալու ես, ամենին, բոլորս ենք տալու։ Հիմա ինչ անենք, ոչ մի բան մեր կարծիք ունենանք ամեն ինչի մասին, չեմ ասում ես շատ ճիշտ մեկնաբանեցի, որ կիսել են մեր երկիրը եւ այլն, կարող է հետո ծախել մեկը մյուսի վրա, այս չի որ սա նորություն է, ու որ ես կիսելը տեսա, ինչը որ տեսնում եմ
պատկերացրեցի, որ սա գուցեև կիսել են, մտքովս անցավ, շատ հեշտ արեցին, սա մեզ բաժանեցին, կիսեցին իրարից, մի մասս դարանք, մի մասս հակառուս, մի մասս հակաթուրք, ու երկիրը այդպես հեշտությամբ կիսեցին, ու մտքովս անցավ, ես կարայի թրքամետ դառնայի, ես մարդկանց հետ միավորվեի, որ երկիրը չկիսվեր, ու այստեղ չունեմ դրական պատասխան ցավոք սրտի, ու մի խոսքով ինձ ծանր մտքերով եմ եղել դրա համար խոսալու բան չունեի, ճիշտ ասած, դրա համար չէի խոսում, ինչ մտքեր ունեմ, որ մտածում եի, որ ինձ հետաքրքիր է Մքեր Սրբազանը իմ տեղում լիներ, ինչ կմտածեր, ինչ կաներ, կասեր, ես կմիանամ թրքամետ դառնամ, երկիրը միասնական լինի, մի խոսքով սա դժվար ժամանակներում ենք ապրում, ամեն մեկս մեր ընտրությունը ունենանք, սա շատ կարևոր է, որովհետև ամենակարևոր բանը սա է, որ ասեմ ես քաղաքականությունից մեջ չկամ, բայց ես պոլիպներ եմ հեռացնում, հասկանում եք, սա ամենաանհեթեթությունն է աշխարհի, որ երկիրն է կարևոր, թե պոլիպները, արգանդի խոռոչ, հետաքրքիր է, մի խոսքով կարևոր է, Տոնի Ռոբինսից ինչ հետաքրքիր էր, որ մի հատ ինտերվյու նայեցի, այս մեր երկրի վիճակը, հետաքրքիր է, որ Տոնի Ռոբինսը իր բաների մեջ, ինտերվյուի մեջ ավելի լավ պատասխանը տվեց, քան մենք մեր մեկնաբանություններով, Տոնի Ռոբինսը հայտնի կոուչ է, լսած կլինեք, գրքերը կարդացած կլինեք, հուսը, ու բացատրում է մարդ ինչ շարժիչ ուժեր ունի, ինչի համար է իր գործողությունները կատարում, 6 պատճառներ կան, ես բոլորը լավ չեմ հիշում, ինչի ես հասկացել եմ, դա եմ ձեզ ուզում պատմեմ, ուրեմն առաջինը, որ պահպանողականությունը, կա կոնսերվատիզմ, երևի, որ ուզում է ամեն ինչը նույն ձևով լինի, մի կին ունի, երեխաներ ունի, աշխատանք ունի, ու ուզում է այսինքն ինքը գումար աշխատում, ասոված չեն, ծարավ չեն, կինը չի դավաճանում կարծես թե ու ամեն ինչ լավ է ու ինքը ուզում է այդ 50 տարի ապրի ու դա պահպանողական ընտրություն է Մյուսը կա, որ չի անընդհատ ուզում է, որ անընդհատ փոփոխություններ լինեն, փոփոխություններ, էդ է իր շարժիչ ուժը։ Հետաքրքիր է, որ իմ մոտ համ նրանից կա, համ նրանից դրսում ես այդպես փոփոխություններ են, որ ամեն մարդ չի կարող 5 տեղ աշխատի, փառքաստու տեղերից մեկից ուզում են ինձ կրճատեն։ Բայց սա պահանջ է, բայց տանը հետաքրքիր է, որ պահպանողական է, որ ամեն ինչ պետք է իր տեղում լինի, շարժում չլինի, այսպես, ինչի՞ ես ամուսնանալու ստեղծված չեմ եղել իմ այդ բաներով։ Շարժիչ ուժերի մեջ կա նաև բան, կարևորության, որ դու կարևոր ես։ Այդ էլ է ու դրա վրա մենք ու դրանք սա հետաքրքիր աստիճաններ են էլի ու այդ կարևորության վրա մեր երկրի բնակչությունը կանգ է առել այդ կարևորությունը որ դու կարևոր լինես որ այդ պաշտոնները ձգտումը լավ մեքենաները որ սիրուն լինեմ ես որ կարևոր լինեմ շրջապատին հասկանում եք ու դրանով չեք հաճել կարի որ աշխատել եք մենակ ձեր սիրունության վրա շուբան տեղը լինի կոսմետիկ այդ վիրահատություններ այդ ամեն ինչը որ տեղը լինի դուք սիրուն լինեք պաշտոնից կարճեք ու բաց չթողեք Մաստերի Մարգարիտայի մեջ Վոլանդը սատանան մի բան ասում որ կվարտիրный вопрос испортил москвичей ես դա անընդհատ իմ մոտ պատտվում է որ այս պաշտոնները այս երկրի տունը քանդեցին այս պաշտոնների հետ որ դուք ձեզ ուզում եք այդ պաշտոններով այդ պաշտոններից կարճեցիք ու համաձայնություն տվեցիք ինչ ասես եղավ այս երկրի հետ Սա այդ կարևորությունն է ուժերից են նաև այդ շարժիչ ուժերից են սերը մեկ էլ sense մի բան contribution վկլադ ներդրում ընդհանուր էս process-ների մեջ ու կարծում եմ ու ես որ լսում եմ իրան հանդարտ մտածում եմ տեսնաս իմ այս տեսահոլովակներ նկարահանելը դա կարող այս ուզում եմ իմ կարևորությունը ցույց տամ թե վկլադ է ներդրում է տալն է Դա ես շուտ կախվեցի այդ մոմենտում կուզեմ ներդրում լինի իհարկե որ սա տալի պահանջ որ գալիս ես մի պահ որ ուզում ես տաս քրիստոնեությունը այս է որ դու գաս հասնես դրան ես չգիտեմ ես դրան հասել եմ թե չէ կուզեմ արդեն հասած լինեմ ու տամ սա շատ կարևոր է
մի հետաքրքիր բան էլ ասեց Տոնի Ռոբինսը, որ իրան պատմեցին դու ոնց ես այդ ամեն ինչի հասել, բան, ինքը սկսեց պատմել իր կյանքը, որ ջիմա գնում, ջիմից հետո մի անգամից մտնում է սառը ջրի մեջ, այդ բա ոնց ես անում, բան ասում է, ինձ հետ չեմ բանակցում։ Ասում է, դուրս եկա ջիմից մտնում եմ, էլ չեմ հարցնում, ուզում ես, չես ուզում, մրսեցիր, չմրսեցիր։ Ու սա հետաքրքիր է, որ սա Անտոն Մեծի ասածն է, դեռ 4-րդ դարում։ Անտոն Մեծը սենց մի հետաքրքիր բան ասել, ասել է վատ մտքեր որ գալիս են, դա մեղք չի։ Բոլոր մարդու կանց մոտ էլ վատ մտքեր լինում են։ Մեղքը նա է, որ դու սկսում ես հետները բանակցել։ Այդ որ սկսում ես ասել, լավ ոչինչ, բան, ես որ գնամ հիմա ինչ պետք է լինի, բան, ես հարևանի կնոջ մոտ կամ հարևանի մարդու մի խոսքով այդ վատ մտքերը որ գալիս են, դու սկսում ես հետը բանակցել, մանավանդ այս աշխարհում այսքան սխալ ուսմունքներ կան, որ դու շատ կարևոր ես, դու շատ արժանի ես, այս սաղ քո համար է ստեղծված ես, որ դու սաղ վայել ես, ուտես, խմես, հագնես, ամենասիրունելին ես, ամենամեծ պաշտոն դու ունենաս, ամենալավ ավտոն դու ունենաս, շատ հեշտ է հետնել այդ վատ մտքերի հետ բանակցելիս, գնաս ու սխալ բաներ անես։ Չեմ ասում, որ ես սխալ բաներ չեմ անում, բայց ձգտել ճիշտ անելը սա շատ կարևոր է։ Մի խոսքով սա մեր երկիրը, եթե ուզենք փրկվի, մեր այս ճիշտ ընտրություններով, ճիշտ շարժումներով, աճելով, զարգանալով հուսամուգտակար էր։ Մեծ հույսերով կհանդիպենք նորից, բարի օր բոլորիդ։